Այս մոլորակի վրա, այս մեծ մոլորակի վրա բոլորս ամեն մեկս ունենք մերը, որտեղ շատ տաք է ու շատ ջերմ։ Այնտեղ մեզ սիրում են ուղղակի այնպիսին, ինչպիսին մենք կանք։ Եվ այդ մոլորակի անունն է ընտանիք։ Իմ հյուրն է այսօր Սամվել Մարտիրոսյանը։ Բարի երեկո։ Բարի։ Շատ էի սպասում ձեզ անկեղծ ասած։ Բայ, ես վախեցա, հա։ Դուք ավարտել եք Երևանի Պետական Համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետի հավանականության տեսության ամբիոն։ Հետագայում ավարտել եք Պոլիտեխնիկական համալսարանի մագիստրատուրան եւ ասպիրանտուրան մաթեմատիկայի գծով, բայց ֆունկցիոնալ անալիզի ուղղությամբ։ Սովորել եք նաեւ Երևանի Ազատ հումանիտար համալսարանի մշակութաբանության եւ փիլիսոփայության բաժիններում, մաթեմատիկա, մշակութաբանություն, փիլիսոփայություն։ Հատման կետերը որտեղ են ձեր։ Ես դից հասկացա իմ CV-ն ձեր ձեռքն է անգել։ Դե ես պատրաստվել եմ անկեղծ ասած։ Հատման կետը կամայական կենսագրությունում հենց մարդն է, այդ պետք է լինի, այսինքն ես կարծում եմ, որ մասնագիտությունը չէ, էլի առաջնային։ Ձեր մասնագիտություններն էլ դուք տարիների ընթացքում շատ եք փոխել, այսինքն շատ տարբեր, իրավապաշտպան, լրագրող, ռազմական փորձագետ, քաղաքագիտության ոլորտ, 90-ականներին տներ եք վերանորոգել։ Հիմա կարծես հանգրվան է այսպես մարքեթինգ, տեղեկատվական անվտանգություն, բայց դա դեռ ամենը չի, որովհետև նաև կարծես հեռուստատեսությունն է սկսել ձեզ գրել։ Հա, ինչ որ հետաքրքիր նոր փուլ է։ Դե գիտեք, այստեղ բնավորության հարց է երևի, ես մի քիչ տեղս շատ եմ սիրում մի տեղ նստել Փարիզբուն իմաստով, տենց բան եմ էլի, ավելի տունը նստող։ Բայց մասնագիտական տեսանկյունից տեղը նստել չեմ կարողանում։ Այդ ինչ որ առումով լավ չի, որովհետև անդադ թռնում եմ այստեղից այնտեղ, բայց գոնե որոշել եմ մի քիչ տենց կարճ թռիչներով գնամ հեռու չթռնեմ։ Իսկ հեռուստատեսությունը ինչով ձեզ այսպես գրավեց։ Հիմա որ ավելի շատ եք այսպես հակառակ եղավ, տենց գրավվեցի, էլի, ես որ ասեմ հատուկ եղավ, չէ։ Այդպես։ Տենց ստացվեց։ Գիտեք ինչ են ասում ձեր մասին, որ դուք կամ տան անընդհատ համակարգչի առջև նստած եք, կամ եթե ուրիշ տեղում եք, հեռախոսը ձեր անբաժանելի մասնիկն է։ Բայց դուք նաև չկա այդպիսի հարց, որին պատասխան չունենաք, դուք նաև անդադ կարդում եք։ Օնլայն եք ընտրում այդ գրքերը, թե ավելի այսպես տպագիրը ամեն դեպքում։ Չէ, դե տպագիր դեռ դիմադրում եմ ու կարդում եմ։ Բայց օնլայնը գիրեք տպագիրը մի հատ լուրջ մինուս ունի, քնելուց դժվար է, էլի մթան մեջ կարդալը, իսկ սենց հնարավորությունը մեծ է, պլյուս միտեղ եկար նստեցիր, հատ կողնակ պարկերացեք, գնում եք ինչ-որ բան գտնել, թուղթ վերցրել պետական կառույցից։ Լիքը ազատ ժամանակ կարելի է գիրք կարդալ, հեռախոսը այդ տեսանկյունից լավ է, բայց հիմա անցել եմ ավելի հաջորդ փուլին, որը այդքան էլ լավ չի, իրականում այդ աուդիո գրքերին իրանք մի քիչ թելադրող են, որովհետև նայած ով է կարդում։ Բայց մյուս կողմից մինչև հասնում ես նորք հանրային, մինչև իջնում ես, հասցնում ես մի ժամ լսել, ոնց որ տենց կարելի է կոմբինացնել։ Մի անգամ առաջին դասարանում գիրք եք գողացել։ Ախի մի անգամ։ Դե այդ առաջին անգամն էր, բայց հետո այդպես 94-95 թվականներին դուք գրախանութ եք հիմնադրել եւ առաջին անգամ զեղչային համակարգ եք մտցրել։ Այս երկու իրադարձությունների մեջ ինչ որ կապ կա։ Թե ես եմ ման գալիս։ Չէ, իրականում այդ գիրք գողանալը հիշում եք, չհիշի երևի։ Տենց չգիտեմ ինչի Սովետում դե գրքի գողը գող չի, ասում էին բոլորը, թե։ Ես մինչև հիմա չեմ հասկանում այդ արտահայտությունը, որը ես էլ չգիտեմ, բայց այդ որ ասեցիք, ես էլ հիշեցի։ Ընդ որում դա վերագրվում էր Լենինին։ Ես տենց նույնիսկ ուրիշ Սովետի Հանրապետության բնակիչներին եմ հարցրել, այնտեղ չկա տենց արտահայտություն, էլի, բայց այդ գրքի գողը գողջին բանը։ Ես ահա որ գրքամոլ էի փոքր ժամանակ։ Տենց դեպքեր էր լինում, որ տասից թռնում էի, որ գիրքը վերջացնեմ էլ։ Ու այդ գիրք ցրելն էլ տենց մի երկու գիրք կար, որ ահա որ ինձ ուզում էի ունենալ,
բայց չնայած տնեցիք միշտ ինձ այդ հարցում ապահովել են, բայց այդ ինչ-որ լրիվ փախած գիրքեր էլ, ինչ-որ Պլուտոն մոլորակի մասն են, ես էլ առաջի դասը անում էի, հենց լրիվ ինչ-որ չէր սազում էլի, ու այդ գրքի հարցում ինձ մերժեցին, որտեվ սա բան էր, աստրոֆիզիկա էր եւ դե ես էլ ցարեցի էլի, հիմա ինչ ալ, որտեվ մինչև այդ աղբանոցում գտել էի աստղագիտության դասագիրք 10-րդ դասարանի, ու տենց դուրս եկել էր շատ այդ։ Բայց այդ գրախանութ բացելը, զեղչային համակարգ մտցնելը, իրար հետ կապ ունի՞։ Չէ, կապ ուներ, որովհետև ասեմ, գրախանութը մենք ընկերներով բացեցինք, ու այդ ընկերները միավորում էր մի բան, բոլորս գիրք կարդալը սիրում էինք, բայց փող չունեինք։ Այդ ժամանակ գրքերը ահավոր թանկ էին, համեմատած եղած գումար։ Իսկ գրախանութը պարզվեց շատ լավ որոշում է։ Մենք առանձնապես գումար չէինք էլ վաստակում, ասեմ ձեզ, ինչ-որ չնչինագույն թվեր էին, բայց մեր բանը մղումն էր կարևոր։ Մղումը էր, որ մենք գրքերը ստանում ենք, կարդում ենք, հետո ենք ծախում։ Հետո հայտնվեցիք դպրոցում ու սկսեցիք դասավանդել եւ ուսանողներին, եւ աշակերտներին։ Ինչ սովորեցիք դուք։ Դուք ինչ եք սովորում երեխեքից, երիտասարդներից։ Դե այդ հայտնի արդեն տափակ դարած բան կա, որ շատ ճիշտ է, որ ասում եմ, եթե ուզում ես մի բան սովորել, սկսի սովորեցնել այդ։ Իսկ ինչ, այ ինչ որ հատուկ մի բան, որը հենց չէ, տենց հատուկ, որ ասեմ, ինչ որ աննկարագրելի ճանապարհ է։ Ես դե բացի այնից, որ դաս եմ տվել, նաև դասղեկ եք եղել, ինչը շատ ու դա շատ, այսինքն շատ ցավոք սրտի հազվադեպ երևույթ է մեր իրականության մեջ, երբ որ իսկապես պես ճակատագրի թելը 8 տարի, չէ, 8 տարի։ Արդեն 10-ը։ Մի դասարան ես ամբողջական համեժամենակ 8-ը ու 10-ը, ահա։ Մինչև վերջ տարել եմ մի դասարան։ Հիմա մենակ ավագ դպրոցում եմ տենց դասղեկություն անում, որ էլի հետաքրքիր է, բայց իհարկե առաջի տարբերակը շատ էքստրեմալ էր, որ քեզ դու էլ տենց շատ մեծ տարբերություն չունես, էլի այդ քո երեխեքից, այդ երեխեքը, որ ավարտել են հիմա, տենց մենք իրար հետ դույով ընկեր ենք, էլի, մոտավորապես տարիքային տարբերությունը այդքան մեծ չի։ Այն ժամանակ մեծ էր, իրանք փոքր էին։ Հիմա արդեն չէ սղվել։ Ու անգլում ես առաջին դասարան ու ինքը շատ հետաքրքիր ու ահավոր էքստրեմալ փորձ է մարդու համար առաջինը, որը դպրոցը ատել է, մինչև այդ։ Ու մեկ էլ հանկարծ վերադառնում այնտեղ։ Դու վերադառնում ես, որովհետև փորձում ես ինչ-որ իման ստեղծել, որ գոնե այս նոր երեխեքը գոնե մի քիչ ուրիշ ձև կրթվեն։ Եվ պարզվում է մանկավարժությունը շատ ավելի շատ է, այն ինչ-որ մի բան սովորեցնելը ծրագրով, հա։ Ինքը երևի մի 10%-ն է, որտեղ այն 90%-ը ինչ ասես է։ Ինչ որ տատիկ պապիկների հետ կոնֆլիկտ, որովհետև իրանք ինչ որ տրոցկու ժամանակ են դպրոց գնացել, այնտեղ այն ժամանակ ուրիշ ձև էին ֆիզիկան դասավանդում, իրանք սաղորը գալիս կաթացնում են քեզ։ Ինչ որ երեխա տակը ճիշի կանում, կոնֆլիկտներ, բան այդ վատ մասն եմ ասում, բայց ինքը լիքը բանակ է սովորացնում ու կողքից նաև հավես բաներ կան, օրինակ որ ինչ ասեմ, 10 մտ կա աղջիկ, որը մաթեմից ահավոր թույլ է, որ մաման ամիսը մեկ գալիս Փարիզբուն իմաստով արտասվում է, որ իմ երեխեն դմբոյա, մաթեմ չի իմանա, ու իսկապես շատ ծանր է, չի ստացվում, չի գնում մաթեմը, մեկ էլ տենց մի 6-րդ, 7-րդ դաս անում, այդ աղջիկը մեկ էլ դասի ժամանակ սկսում է գոռալ։ Հասկացա, մոտը մաթեմը բացվում է, տենց այդ օրվանից, հա, ու այդ բաները ինչ-որ շատ հետաքրքիր կյանքի ձեր հաղթանակներն են կյանքի, չէ։ Նու իրական իմ հաղթանակ ես չեմ ընկալում, այդ տենց ուղղակի հետաքրքիր կյանքի փորձ է ու դպրոցը ընդհանրապես կրթությունը մի հատ շատ կարևոր բան է սովորացնում, որ երևի ամենաբարդ երևույթներից է, որ դու քո արած գործը ժամանակի մեջ ես ընկալում։ Այդ շատ բարդ է, որովհետև մենք քիչ նայվ ենք մարդիկ, հա, այսինքն մենք եթե մուրճով խփեցիր մատդ կարմրեց կապտեց, կապը պատճառը հետևանքային տեսնում ես։ Արագ։ Բայց շատ ուրիշ հարցերում
մեր քաղաքականությունն էլ այդ խնդրեմ ունի, էլի, այսինքն այսօր վաղը, այսինքն երկարաժամկետ հարցեր լուծել մենք ինչ հիմա չենք սովորել։ Որովհետև չեն կարողանում պատկերացնել ժամանակի ընթացքում ինչ մետամորֆոզներ կլինեն, ինչ հետևանքներ կլինեն, կամ այսօրվա եղածը լավ չենք հասկանում, թե ինչ հետևանքները, ինչի հետևանքներ մի քանի տարի առաջվա, ու դպրոցում այդ ժամանակային զգացողությունը ինքը աճում է ու հետո աչքիդ առաջ հետո որ արդեն հացնում են չկան արդեն 25 տարի 10 եմ տալիս էլի դու ռեալ տեսնում ես որ դպրոցը ամենակարևոր բանն է այն ամենակարևոր հիմքն է դնում չէ այսինքն այն ինչ որ դպրոցում հիմա կատարվում է հետո 20 տարի հետո ինքը լինելու է արտաքինում քաղաքականությունում տնտեսությունում ամեն անգամ նոր դասարան մտնելիս, նոր կուրս մտնելիս հուզմունք լինում է։ Դե իհարկե ինչի ոնց որ առաջ է։ Բայց մարդկայինորեն է չոքերը թուլանում էր, էլի։ Բայց կա, հա, իհարկե։ Դա դպրոցում ինչքան ավելի փոքր են երեխեքը, այդքան ավելի բարդ է սկզբից մտնում։ Մենակ պատասխանատվության հարց չի։ Իրանք ուրիշն են։ Իրենք մեծանում են, դուք էլ եք իրենք փոքր են, ասեմ փոքր երեխեքը իրանք լրիվ ուրիշ տիպի են ուսանողների հետ դու մի քիչ ավելի մի հարցության մեջ են տարիքով մեծ ես իրանք ավելի բայց դու նույն տիպի էակ ես երեխեքը լրիվ ուրիշ են իրանց չի կարելի ընկալել որպես ավելի փոքր իմ տարբերակը իրանք որակապես ուրիշ են հետո մեծանում են դառնում են մեր նման բայց երբ իրանք դեռ փոքր են այլ տիպի են, այլ էակներ են ու պետք է քեզ փոխես հետները շփվելուց։ Այդ բարդ է, էլի։ Նաև պատասխանատվությունների առումով, որ օրինակ, այսինքն դուք եք իրենց օրինակը դառնում ու իրենք այդպես ծնողից հետո մյուսը դուք եք։ Ու այդ իրական շատ լուրջ պատասխանատվություն է, որովհետև դու կարող ես հետո որ խոսում ենք, չէ՞, ասենք 10 տարի հետո հանդիպում ենք երեխեքով, մեկ էլ կարող է ինչ-որ բան պատմեն, դու քո համար այնց հպանցիկ մի բան ա եղել, ինչ որ նայել ես վրան, անցել ես, բայց իրա վրա այդ կարող է ուժեղ ազդի։ Դու պետքա միշտ դպրոցում հասկանաս, որ քեզ աչից ձախից, մեջքից կարող է նայեն, դեռ ուրիշ ինչ որ ազդեցություն թողնես։ Այսինքն այդ պատասխանատվությունը իրականում շատ ավելի մեծ է, քան դու ինքդ պատկերացնում ես, մի երեխա կարող է գոռաս, հետո ինքը ամբողջ կյանքը այդ ինչ որ վրան ծանոթացություն։ Իսկ ձեր սեփական երեխաների հետ փոխհարաբերություններում ձեր փորձը դպրոցի օգնել է թե խանգարել կամ հակառակը։ Չգիտեմ։ Բարդ հարց եք տալիս։ Իրականում երևի դպրոցը մի քիչ խանգարում է։ Ինչու՞։ Որովհետև այնտեղ դպրոցում sense տենց անհատական չի։ Այսինքն դու մեկը ամեն երեխու հետ անհատական, բայց դու նաև դասարանի հետ ես խոսում։ Այնտեղ ինչ որ հավաքական բան կա, էլի այդ ու երբ որ տրամադրվում ես այդ բանի անհատականի վրա, դա կարող է մի քիչ վատ ազդի։ Պլյուս մի հատ ես չգիտեմ այդ լավ ա եղել թե չէ, բայց ես իմ երկու աղջիկների մոտ էլ դասղեկ եմ տենց ստացվել։ Մեկի մոտ ուղղակի տենց պարզապես պետք էր փոխարինել շտապ։ Մի դասղեկի, որը դուրս էր եկել, կարճ էր, մյուսինը տենց ավակ դպրոց է։ Արել եմ հուսամ շատ ծանր չեն տարել իրանք։ Դուք ունեք 3 երեխա։ Իդեպ երկու աղջիկների եւ որդու միջև տարբերությունը բավականին մեծ է։ Բավական, հա, մի 19 տարի։ Մեծ է, դե քիչ չի, չէ։ Զգացողությունը, որ դուք ավելի մեծ եք, երեխան ավելի փոքր է, ձեզ համար ուրիշ է, թե երեխան երեխա է։ Չէ, դե շատ տարբերությունը, այստեղ բանը չի, այն չի, որ տարբերություն կա։ Տարբերությունը քո ավելի հասուն լինելն է, որովհետև առաջին աղջկաս, որ ունեցանք, երեխա ենք, էլի, հիմա որ նայում եմ 21 տարեկանում, տենց մի քիչ հիմա զարմանում եմ, էլի, այն էլ պատկերացեք 94 թիվ, տենց տրակած գմբած վիճակ։ Ու տենց շատ բաներ, ոնց որ փորձելով է լինում եւ այլն, տղայի հետ շատ ավելի ոնց որ փորձառու ծնող ես։
լինում, բայց մյուս կողմից ոնց որ առաջին անգամն է, որովհետեւ այդ մեծ տարբերությունը լրիվ մոռանում ես էլի այն ինչ որ եղել է։ Բայց դե տարբեր է իհարկե։ Ավելի հանգիստ ես բանանում։ Այն առաջի երեխու հետ ամեն բանը այդպես անեկդոտ կա, չէ՞, որ երեխեն արդեն շաննա մոտենում, չէ՞, այնտեղ կամ կաթվին, բան, հետո ասում արդեն կաթվի խնդիրն է, որ երեխեն իր համանից ուտում է։ Իհարկե այդպես ծայրահեղական չի, բայց ամեն դեպքում։ Դուք նաև հեքիաթներ եք հորինում, ձեր հորինել միշտ տարիներ շարունակ ձեր երեխաների համար։ Այդ հեքիաթները, որ հորինում էիք, ավելի շատ երեխաների համար էիք հորինում, թե ձեր։ Չէ, դա ինձ էլ հավես, ես սիրում եմ, հետո հեքիաթը իզուր չէ, էլի որ առաջ հեքիաթները մեծերի համար են, որ գնում ես, չէ, դե ուզում եմ ասեմ առաջ կային հեքիաթասացներ կամ երգիչներ, որոնք գյուղից գյուղ գնում էին ու հեքիաթներ էին կարդում ու օրինակ շատեր են չմշակված հայկական հեքիաթներ, որ կարդում են երեխեք, ես հիշում եմ փոքր էի, ինձ առաջ մի անգամ հեքիաթ կարդացի Հիմիկը երեսի ինչ որ զոմբի ապոկալիպսիսի կինո նայի, երևի ավելի քիչ կազդեր, ահա որ վախենալու ինչ որ բաներ էին, սարսափելի։ Գերեզմաններ, ինչ որ բաներ։ Եվ մարդկանց պետք է, որովհետև առօրյան ինքը սպանում է, էլի։ Շատ մոխրագույն է դարձնում, հեքիաթը քեզ տանում է այն աշխարհ, որ ինչով քո ծնվելու աշխարհ է, այսպես ասենք, հա։ Եվ կարևոր է այդ բանում մնալ, ինքը քեզ չի թողում չորանաս էլի։ Դուք ձեր կնոջից սովորել եք զուգահեռ դասարաններում, բայց ընկերություն չեք արել։ Հետո ֆիզմատում եք միասին եղել, էլի ընկերություն չեք արել ու հանդիպել եք միայն ինստիտուտում։ Բայց ֆիզմատում կինս արի, ես չգնացի, ուզում էին ինձ տանեին։ Հետո պապաս, որը մաթեմատիկոս է, որոշեց, որ շատ ծայրահեղ շեղում եմ ունենալու բնագիտականի վրա, այն մյուս մասը լավ չի զարգանա մոտես։ Չնայած մեկը հետո էլ դպրոց չէի էլ գնում այդ տարիքին արդեն։ Ամեն դեպքում նաև ձեր կնոջ հետ ծնվել եք նույն տարում եւ նույն օրը։ Սա ճակատագիր, եթե չի, ի՞նչ է։ Երևի որ ասում եք ճակատագիր։ Հավատում եք այդպիսի բաների, թե ճակատագրին։ Չեմ հավատում, գիտեմ, այտենց հավատալ եմ, որ այնց գցում բռնում ես կարող է, բայց այտենց այդպես ռոմանտիկ եք դուք։ Ընտանեկան լեգենդների չէ, բայց այտենց լրիվ քարի կտոր չէ, էլի։ Դուք նաև ավանդույթ ունեք, ինձ այդպես են իմ աղբյուրները ասել, որ այդպես արդեն սկսում եմ վախենալ։ Շաբաթ կիրակի օրերին հավաքվում եք ընտանիքով եւ ճամփորդում եք Հայաստանի այն վայրերով, որոնք դեռևս բացահայտված չեն։ Ես իրականում շատ երկար ես մեքենա չէի ուզում ունենալ, սկզբից շատ բարձ ֆինանսական պատճառներով, հետո ուղղակի ին վրա փորձեցի, հասկացա, որ օրինակ համակարգիչ ունեմ, սաղ օրը նստած մեջ ինչ-որ ծրագրեր եմ հանում, դնում, կախում եմ։ Ես ամեն հետո պատկերացրի, որ մեքենա անեմ, այտենց միշտ մի երկու հարևան ալեմ, չէ՞, որ ամբողջ օրը մեքենայի մեջ մի հատ բան էս արա, մի հատ էս բացոսը սխմի, էսի ինչ արա, բան, ու ես հասկացա, որ այդ մեքենան իմ համար դառնալու է մի հատ կյանքի իմաստ, որի հետ չէի ուզում։ Բայց հետո ստիպված եղավ գնել, որտեվ տղաս որ ծնվեց, մենք դառանք 5 հոգի, տաքսիում արդեն տեղ չէինք անում։ Ես շատ այտենց շտապ մեքենա քշել սովորեցի, այնքան շտապ, որ կայանելը չհասցրեցի սովորել, որտեվ տղես ծնվեց, դրա համար մեքենա որ առա, առաջի օրը կայանելուց տվեցի, քարուքան դարեցի։ Ու այտենց ստիպված սկսեցի մեքենա քշել, հետո պարզվեց, որ մեքենան ունի իր այդ առավելությունը, որ կարող ես երկիրը բացահայտել, որտեղ պարզվում է Հայաստանը հետաքրքիր երկիր է ու նույնիսկ գառնիկ եղարտներն հետաքրքիր, եթե տուրիստի հետ չես գնում, հա։ Ու այդտեղ կողքի բաներն ես ուսումնասիրում, հենց որ փորձում ենք հնարավորինս շատ այտենց փախած տեղեր գնալ ու չփախածել, որտեղ այդ չփախած տեղերն են հետաքրքիր են։ Նաև ձեր տունը այն տներից է, որտեղ մարդիկ հավաքվում են ուղղակի միմյանց հետ շփվելու, խոսելու։ Ասում են նաև, որ ամանորի գիշերը հեռուստացույցը անջատված է։ Հա, այդ ինչ միացել։ Սա ձեր այդ
համակարգչային, on-line, էկրանային կյանքից այդ յուրահատուկ դետոքսն է, դուք այդպես եք իսկապես լիցքաթափվում այդ շփման մեջ մարդկանց, որտեղ կարծես դա կորել է։ Չէ, դա շփումը իմ համար միշտ կարևոր է եղել։ Բայց որ ասեմ ինչ որ հատուկ դետոքսի համար, այսինքն ես մարդկային շփումը այդ ձևով չեմ անցնում։ Եվ ուղղակի այդ իրիկունը նստել զրուցելը ինձ թվում է շատ հիմնարար արժեք է, էլի։ Մի բան էլ է ինձ շատ հետաքրքիր։ Թվում է, որ դուք, այսինքն այդպես էլ կա, դուք շատ առաջադեմ եք, դուք մի քայլ առաջ եք կյանքի մեջ ապրում, անգամ ձեր տարիքը շատ դժվար է, այսինքն դուք հավերժ երիտասարդ եք ձեր տեսակով։ Բայց ամեն դեպքում հայրեր եւ որդիներ խնդիրը ձեր տանը երբևէ եղել է, թե դուք կարողացել եք դա։ Մեր մոտ հələ հայրեր եւ դուստերեր էին, հա, հեսա, բայց տես մեծանա արդեն ինչ որ կռիվներ անում։ Երեք շուրուպ էր, չէր թողում ես կանդեի, տենց։ Իհարկե պետք է աղջիկերքից հարցնեք ավելի շուտ, որովհետեւ շատ դեպքերում այդ կոնֆլիկտները երեխեքն են ավելի անցալում, մեծերին կարող է թվա, որ այդ կոնֆլիկտը չկա։ Բայց ինքը առնվազն ինչ որ շատ ծայրահեղ դրսևորումներ չի ունեցել, հենց որ կարծում եմ մի քիչ տենց հարթ է անցել։ Մենք դες մի քիչ բան ենք էլի, փորձում ենք չճնշող մամա-պապա արնել։ Ստացվում է։ Ինձ ավելի հեշտ է ստացվում, ես մի քիչ տենց թավաքյալ եմ նայել, էլի շատ հարցերում մեկա, էս էլ է տարբերակ, են էլ է տարբերակ, բայց ինձ թվում է մեծ հաշվով, չգիտեմ, ասում եմ, պետք է աղջիկերքից էլ հարցնել։ Իսկ եղել է, որ ձեր երեխաները ձեզ օրինակ խանդեն ձեր ուսանողներին կամ աշակերտներին, այ որ ասեն, չգիտեմ, այ դու այն մի բան է, այս մեկը ինչ որ մի բան արեց, այսպես ասացիք, բայց այս պարագայում այսպես հիմա մեր պարագայում չի կարելի։ Ասած տենց բան չեմ հիշում։ Այ եղել է, որ մի դասարան ինձ տենց պրետենզիա աբար, ես ում որ դասղեկ եմ եղել, հետո թողեմ, որ ուրիշ դասարան եմ վերցրել, տենց կիսակատակ հետո մի քանի օքի կռիվ էր անում, որ ինչու եք մեզանից հետո ուրիշ դասարան վերցրել, բայց էլ տենց ավելի շուտ խաղ էր, կատակ էր քան լուրջ, բայց չեմ հիշի տենց բան, չեմ կարծում որ եղել է, որովհետև առնվազն ես տենց փորձում եմ բաներ չունենալ, հայերեն ասած լյուբիմչիկներ դպրոցում, իմ համար տենց շատ վատ երևույթ է եղել միշտ, չնայած ինքս շատ դասատուների լյուբիմչիկ էի, բայց այդ պրոցեսը ինչ-որ տարիքից սկսեցի շատ վատ ընկալել, էլի, ու մոտս այդ տեսանկյունից մի քիչ հարթեցված մոտեցում է։ Ընտանիքը այնտեղն է, որտեղ ամենալավն ենք, չէ՞ մեզ։ Դե, հա։ Մարդ պետք է միշտ ապրի այնպես, ինչպես պատերազմի ժամանակ։ Եթե մենք ներքուստ այդ պատերազմը կրենք, արտաքին պատերազմ կարող է չլինել։ Այս տողերը շատ հայտնի տողերը ձերն են։ Պատերազմը եղավ ու հենց այն պատճառով, որ երևի մենք մոռացել էինք դրա մասին, բայց ուղղակի ձեր շուրթերից եմ ուզում լսել։ Ամեն ինչ լավ է լինելու, չէ՞։ Հա, դժվար է լինելու, որպես ուսուցիչ, որպես դասղեկ։ Գիտեք, ամեն ինչ բնականաբար արդեն լավ չի, շատ մարդկանց համար, բայց մեծ հաշվով պետք է Այս գիտակցությանը գալու ենք, ըստ ձեզ։ Այդ որ ասում եք։ Նայեք, իրականում, եթե հիմա նայենք ինչա կատարվում, այս տպավորությունն է, որ շատերի համար պատերազմը չի եղել։ Ինչ-որ մարդիկ փորձում են փախնել այդ գիտակցությունից, այսինքն դրանց իրանց կորցնել զվարճանքի մեջ կամ ինչ-որ առօրյայի մեջ, ինչ-որ մարդիկ շատ ակտիվ փորձում են այդ բանը իջել, բայց մեկը ուրիշ ձև է այդ ամեն ինչը։ Իմ համար այն առաջին պատերազմներ, ապրիլյաններ, հիմա էլ միշտ բան է եղել, որ
Դու պետք է պատերազմից հետո այդ դասերը շատ ռեալ քաղես։ Ոչ թե ինչ որ վայվույների մակարդակով, ոչ թե ինչ որ խոսակցությունների, այլ ինքը պետք է կամային ինչ որ դրսևորումներ ունենա, ինքը պետք է արտահայտվի գործերի մեջ։ Հակառակ դեպքում դա ակնհայտ մի բան է, դա դավաճանում է զոհվածներին։ Հա։ Իրականում երբ դու ունես փաստացի մի սերունդ գնաց էլի, որ վերցնում ես։ Ահավոր բան է, ուղղակի աննկարագրելի է այս ամեն ինչը պատկերացնել, բայց հիմա դա եղել է, մենք դա պետք է ընդունենք ու գոնե փորձենք այդ թափված արյունը չդավաճանել։ Սկսած նրանից, որ ես օրինակ չեմ հասկանում, ոնց կարող է մարդ թույլ տա իրան աղտոտել այն անտառը կամ սարը, որը արյունով է պահվել, հա, այսինքն իր համար այդ չեղած բան էր, հա, ինքը հիմա հանգիստ կարող է թքի իր աղբը թափի այդ ամեն ինչի մեջ, հա։ Տես չպետք է լինի, այսինքն այս ամեն ինչը այդ աղբը շատ մանր փոքր օրինակ է։ Բայց հենց այդ ամենից ենք ինքը ամեն ինչում պետք է հիմա մենք ամեն ինչում պետք է փոխեինք ինչ որ բաներ։ Բայց ցավոք սրտի մենք իներցիայով նորից փորձում ենք մեզ բերել այն վիճակին, որը պատերազմից առաջ էր, բայց դա չի կարող լինել, ինքը արդեն եղել է։ Դու չես կարող փախնել, վերադառնալ այն բանը կամ դրա երկրորդ տարբերակը գլխին հող լցնել ու ասել վերջ ամեն ինչ կորել է, այդ այլ ավելի վատ է, այդ այլ ավելի մեծ դավաճանություն է համարել, որ վերջ։ Ուրեմն արդեն գնաց, թողենք երկրից գնանք, այս անենք, այն անենք։ Դրա համար ամեն ինչ լավ կլինի, բայց այդ լավ լինելը մեզանից է կախված, ինքը օդից չի ընկնելու, էլի, չի կարող ամեն ինչ լավ լինի, հենց այնց, ինչ որ մի հատ տրամվայ գա, երջանկության նստենք ու տենց ինքը քշի գնա։ Հենց դա էի ուզում լսել։ Մնացին իմ վերջին 8 հարցերը փորձենք արագ։ Որտեղ եւ ում մոտ կցանկանայիք, որ ժամանակի մեքենան տաներ ձեզ եւ հենց հիմա։ Չէ կոնկրետ մարդու, թե յուրեք լիքը տենց տեղեր կան, որ տենց ված չէր լինի հայտնվել, բայց հենց այս պահին կարելի էր այն 1910 թվական Վիենա։ Բաչի։ Ինչի համար եք ուզում ամենից շատ հպարտ լինել 80 տարեկանում։ Անկապ ցանկություն է, բայց կուզենայի տենց լավ նկարիչ լինեի ու հպարտանայի, որ լավ նկարիչ եմ եղել։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի, երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Դե գիտեք, Գյոթեի Ֆաուստից հետո փորձում եմ չասել տենց բաներ, վտանգավոր է շատ։ Ինչի մասին եք սովորաբար լռում։ Այն բաների մասին, ինչի մասին մենք ստեղ խոսում ենք, դուք ինձ շատ բացեցիք, էլ ես իմ կյանքից փորձում եմ շատ չխոսել։ Ում եք ամենից շատ կարոտում։ Դժվար է ասել։ Այս պահին իրականում մտքիս անդադ աշակերտս է, որը զոհվել է Ալենը։ Ում եք վերջին անգամ ասել ես քեզ շատ եմ սիրում։ Կնոջս բարձա։ Ումից եք վերջին անգամ ներողություն խնդրել։ Կնոջիցս բարձա։ Ումից եք կյանքում ամենից շատ շնորհակալ։ Այստեղ մեծ ցանկ է կինս բնականաբար այն մարդն է, որը ինձ մարդ է սարքել, բայց ես նաև շնորհակալ եմ շատ այլ մարդկանցից, որոնք մի քանի 100 տարի է ողջ չեն, այսինքն այն գրողները, փիլիսոփաները, որոնց վրա ես կրթվել եմ։ Շնորհակալ եմ։ Առանց թեմայի, ուղղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Սամվել Մարտիրոսյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։